Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ 44-օրյա պատերազմից անցել է 4 տարի։ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ հրթիռների, հրետանու և այլ ծանր զինատեսակների անօթաչու թռչող սարքերի, նաև արգելված զենքերի կիրառման պայթվում քաղաքացիական բնակչության դեմ առաջխաղացում գրանցեց, գրավելով Արցախի Հադրութի շրջանը, Շուշին, Արցախին հարակից հայկական վերահսկողության տակ գտնվող հարավային շրջանները։ Պատերազմի հետևանքով երկու կողմերը հազարավոր զոհեր ու վիրավորներ ունեցան։ Նոյեմբերի 9-ին հայտարարվեց կրակի դադարեցման վերաբերյալ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների կողմից 9 կետից բաղկացած եռակողմ հայտարարության ստորագրման մասին։ 2020-2023 թվականներին Արցախյան պատերազմների հետևանքով 300 անհետ կորած է համարվում։ Կառավարության անդամները, ազգային ժողովի պատգամավորները և բարձրագույն զինվորական հրամանկազմը այսօր այցելել են Եռաբլուր զինվորական պանթեոն, խոնարհումի և հարգանքի տուրք մատուցելու 44-օրյա պատերազմում և Արցախյան հերոսամարտում զոհված հայորդիների հիշատակին։ Եռաբլուրը մի տեղ է, որտեղ մենք միշտ պիտի մտածենք ավելի արդյունավետ պետություն, ավելի ուժեղ բանակ, ավելի անկախ և պինդ պետականություն ունենալու մասին, և այսօր իհարկե հատկանշական օր է, որովհետև հատուկ նշանակված և այցեր մեր կողմից, բայց նաև ուզում եմ ասել, որ Եռաբլուր ես շատ հաճախ եմ այցելում տարբեր ժամերի, և հենց խորհուրդը դրա մեջ է, որ մենք հիշելով մեր իրենց գլուխները խոնարած հերոսներին մեր անկախության պետականության համար, մշտապես մեր ջանքերում և առօրյայում ամենուր, և պետական, և ոչ պետական, և կրթության, և բժշկության, գիտության մեջ հիշենք, որ պետք է տրվել ամբողջությամբ պետության հզորացմանը։ Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, նշում է, որ սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության հակասություններ ունի և միայն փոփոխելու դեպքում քաղաղության պայմանագիր կկնքի։ Քաղաղության պայմանագրի մեջ կա կետ, որտեղ ասվում է, որ պայմանագրի չկատարումը չի կարող, հիմա ուղիղ չեմ մեջ բերում, պարզով որ ընդեղ տեքստում, բայց իմաստն եմ ասում, որ չի կարող լինել չկատարումը հիմնավորվել ներպետական որևէ այլ փաստաթղթի հետ հակասությամբ։ Մեր տեսանկյունից այդ հարցը փակում է բոլոր տեսակի ներպետական թղթերում գրվածները, և այս բանով ենք մենք առաջնորդվում։ Առաջին հերթին ես կուզենայի այսօրվա խորհրդի մասին խոսեինք։ 4 տարի առաջ այսօրը Ադրբեջանը աջակցությամբ Թուրքիայի, Իսրայելի և այլ պետությունների լայնածավալ հարձակում է սկսել Արցախի վրա և ինչու՞ չէ նաև Հայաստանի Հանրապետության վրա, և մեր ժողովուրդը, մեր զինված ուժերը ընդունել են այդ պայքարը, և այսօր մենք մեր նահատակներին հարգանքի տուրք ենք մատուցել, և հենց իրեն շնորհիվ հնարավոր է եղել կանխել 44-օրյա պատերազմի ավելի աղետալի հետևանքները, և ես համարում եմ, որ 44-օրյա պատերազմի արդյունքներով դրվել է Արցախի ճակատագիրը կանխորշորելու սկիզբը, և 23 թվականի կատարվածը ես համարում եմ դրա հետևանքները։ Ինչ վերաբերվում է մեղավորներին, Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ քրեական գործեր կան հարուցված, գործել է ազգային ժողովում համապատասխան ստուգ քննիչ հանձնաժողով, որը առաջիկայում երևի կհրապարակի եզրակացությունները, և համապատասխան հետևանքներ կանենք։ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև խաղաղությունը ոչ միայն հնարավոր է, այլև գտնվում է ձեռքը պարզելու հեռավորության վրա, Նյու Յորքում իր ելույթի ժամանակ ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մանրամասների ռեպորտաժում։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանում վարչապետ Նիկոլ Փաշինյանն արդեն իր 4-րդ ելույթն է ունենում։ Նա ամբիոնից նշեց, որ այս վերջին ելույթը էականորեն տարբերվելու է նախորդներից։ Իմ նախորդ ելույթների առանցքային ուղերձը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հասնելու փակուղին էր, բայց այսօր ուզում եմ ասել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը ոչ միայն հնարավոր է, այլև գտնվում է ձեռքը պարզելու հեռավորության վրա։
Ինչու է այսպես կարծում վարչապետը, պարզաբանեց օգոստոսի 30-ին Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրեցին երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը։ Կողմերի միջև առաջին երկկողմ իրավական այդ փաստաթղթով Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են 1991 թվականի Ալմաաթայի հռչակագիրն ամրագրել որպես երկու երկրների միջև սահմանազատման բազային սկզբունք և առաջնորդվել դրանով։ Վարչապետը հավելում է, հիմա արդեն դե յուրե վերահաստատված է, որ երկու երկրները միմյանցից տարած կային պահանջներ չունեն։ Մնում է անել հաջորդ քայլը և ստորագրել համաձայնագիր Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին։ Ադրբեջանի նախագահը և ես արդեն բազմիցս հայտարարել ենք, որ նշված պայմանագրի առնվազն 80%-ը համաձայնեցված է։ Պաշինյանը նշեց, որ Հայաստանն առաջարկում է վերցնել այն, ինչ արդեն համաձայնեցվել է համաձայնագրի նախագծում ու ստորագրել՝ ունենալ խաղաղության համաձայնագիր Հայաստանի և Ադրբեջանի միջև, այնուհետև շարունակել մնացած հարցերի շուրջ բանակցությունները։ Մենք պատրաստ ենք դա անել հենց հիմա։ Իսկ ինչու է Հայաստանը նման առաջարկ անում, որովհետև ըստ վարչապետի չկա նախադեպ, երբ խաղաղության պայմանագիրը կամ որևէ այլ պայմանագիր կարգավորում է ամեն ինչ, լուծում բոլոր հարցերը, և դա հնարավոր էլ չէ գործնականում։ Հայաստանի և Ադրբեջանի դեպքում խաղաղության պայմանագրի նախագծի համաձայնեցված հոդվածներ նստեղության խաղաղության միմյանցից տարածքային պահանջներ չունենալու և ապագայում նման պահանջներ չստեղծելու, դիվանագիտական հարաբերություններ հաստատելու, խաղաղության պայմանագրի իրագործումը վերահսկող միացյալ հանձնաժողով ստեղծելու, միմյանց ներքին գործերին չխառնվելու, ուժի և ուժի սպառնալիքի չկիրառման և այլ կարևոր դրույթներ են պարունակում։ Ադրբեջանը սակայն պնդում է, թե խաղաղության պայմանագրին խոչընդոտում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, որն իբրև թե տարածքային պահանջներ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Առանց մանրամասներին տրվելու ասեմ, որ մեր սահմանադրության մեջ նման բան չկա, չկան տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ, և ավելի մանրամասն գրավոր հիմնավորումներ կարող ենք տրամադրել այս հարցով հետաքրքրվող մեր բոլոր միջազգային գործընկերներին։ Ասեմ ավելին, Ադրբեջանի սահմանադրությունն է տարածքային պահանջներ պարունակում Հայաստանի Հանրապետության նկատմամբ, և սրա մասին էլ կարող ենք գրավոր հիմնավորումներ ներկայացնել հարցով հետաքրքրվող մեր բոլոր միջազգային գործընկերներին։ Հայաստանը Ադրբեջանի սահմանադրությունը խաղաղության պայմանագրի խոչընդոտ չի համարում այն պարզ պատճառով, որ խաղաղության պայմանագրի նախագծի համաձայնեցված մասում կա ձևակերպում, որը լուծում է խնդիրը։ Այն է, կողմերից ոչ մեկը չի կարող վկայակոչել իր ներքին օրենսդրության դրույթները որպես հիմնավորում սույն համաձայնագրի չկատարման համար։ Հետևաբար պայմանագրի ստորագրումը կհասցեագրի թե Հայաստանի, թե Ադրբեջանի մտավախությունները և իրավական երաշխիքներ կստեղծի դրանց հիմնարար հասցեագրման համար։ Պաշինյանը նշեց, որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո սահմանադրական դատարանը կպարզի դրա համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Բացասական պատասխանի դեպքում խաղաղության հասնելու համար սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտություն կառաջանա, իսկ հակառակ դեպքում Հայաստանի խորհրդանում այն վավերացնելու խոչընդոտ չի լինի։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 5-րդ հոդվացի 3-րդ կետի համաձայն վավերացված միջազգային պայմանագրերն ունեն գերակայություն Հայաստանի Հանրապետության ներքին օրենսդրության նկատմամբ, և հետևաբար Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումից ու վավերացումից հետո, եթե նույնիսկ լինեն տեսականորեն օրենքներ, որոնք կարող են մեկնաբանվել որպես տարածքային հավակնություններ, այդ օրենքները ստորադաս կլինեն Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրին և ինքնաբերաբար չեն ունենա իրավական ուժ։ Նույն տրամաբանությունն իհարկե կգործի Ադրբեջանի պարագայում։ Դիմելով ներկաներին, Փաշինյանը վերահաստատելով իր խոսքը նշեց, խաղաղությունն այնքան մոտ է, և մեզ հարկավոր է ընդամենը ձեռքը մեկնել և վերցնել այն։ Դա ըստ վարչապետի հեշտ չէ ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի համար, որովհետև երկու երկրներից յուրաքանչյուրն ունի իր ճշմարտությունը։ Եվ այդ ճշմարտությունների շուրջ բանավեճը բերել է թշնամության զոհերի պատերազմների։ Ցավը շատ խորն է և մեծ, բայց հիմա մենք պիտի կենտրոնանանք խաղաղության վրա, որովհետև խաղաղությունն է միակ ճշմարտությունը, որը հասկանալի է թե Ադրբեջանի և թե Հայաստանի ժողովուրդներին։ Այդ ճշմարտությունը կբացի բոլորիս աչքերը, կփակի թշնամության աղբյուրները և բոլորիս հայացքները կուղի դեպի ապագա։ Այդ ապագային է միտված նաև Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը, որի նպատակը վարչապետի խոսքով ոչ միայն Հայաստանի և Ադրբեջանի միջև ավտոմոբիլային, երկաթուղային և այլ հաղորդակցությունների բացելն է, այլև Հայաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի և ողջ տարածաշրջանի միջև կապի ապահովումը, ինչպես նաև խողովակաշարերի և մալուխների անցման և, ի վերջո, մարդկանց միջև շփումների հնարավորություններ ստեղծելը։
Խաղաղության եւ զարգացման առանցքային գործոն է նաեւ այն, որ այդ ամենը տեղի ունենա երկրների ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության հարգմամբ, հավասարության եւ փոխադարձության սկզբունքի հիման վրա։ Եվ մենք պատրաստ ենք մեր տրանսպորտային ուղիները բացել թե Ադրբեջանի, թե Թուրքիայի եւ թե մեր մնացած հարևանների ու գործընկերների համար, եւ պատրաստ ենք դա անել նույնիսկ այսօր, հենց այսօր։ Խաղաղության խաչմերուկն ի դեպ միջին միջանցքի մաս կարող է դառնալ, ապահովելով նրանով ապրանքների անցման ավելի մեծ արագությունն ու արդյունավետությունը, նշում է վարչապետը։ Իսկ բոլոր այն պնդումները, թե Հայաստանը որևէ տեղ, որևէ փաստաթղթով համաձայնվել է, որ իր տարածքում երրորդ ուժեր ապահովեն կոմունիկացիաների անվտանգություն, պարզապես իրականության ձևախեղում են։ Հայաստանի ստանձնած պարտավորությունը հստակ է. երաշխավորել իր տարածքում բեռների, տրանսպորտային միջոցների, մարդկանց անվտանգությունը, և մենք երաշխավորում ենք դա։ Վարչապետը նշեց, որ ՄԱԿ-ի ամբիոնից չի ուզում որևէ նեգատիվ, անհանգստացնող, հորետեսական ուղերձներ հղել, ոչ թե այն պատճառով, որ դրանք չկան, այլ այն պատճառով, որ հայկական առածն ասում է. «Լավ ասենք, որ լավ լինի»։ Այն իմաստով, որ երբ խոսում ես դրական բաների մասին, լավ բաները որպես կանոն իրականություն են դառնում։ Փաշինյանը չի բացառում, որ նույն առածը կա և դա նույնքան իրենցն են համարում Ադրբեջանում, Թուրքիայում, Իրանում, Վրաստանում և աշխարհի այլ երկրներում։ Բայց «լավ ասենք, որ լավ լինին» իրականությունից կտրված դատարկ խոսքեր շռայլելու մասին չէ, դրա համար պետք է աշխատել, երբեմն ծանր որոշումներ կայացնել։ Իմ ելույթի մեջ ի ցույց դրեցի բոլոր այն հանգամանքները, որոնք հիմք են տալիս այս հարգարժան լսարանի առջև այս ամբիոնից լավն ասելու, որ լավ լինի։ Եվ եթե հիմնվենք այդ հանգամանքների վրա, ապա լավ բաներ տեղի կունենան, սկիզբ դնելով բացասականը գեներացնող հանգամանքների նվազեցման գործընթացին, ելույթն այսպես եզրափակեց Հայաստանի վարչապետը։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Ինչ արդյունքներ գրանցվեցին Միրզոյան Բլինքեն Բայրամով հանդիպմանը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 26-ին Միացյալ Նահանգների պետքարտուղարի նախաձեռնությամբ Նյու Յորքում հանդիպեցին Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներին սպասում էր հենց հանդիպման սրահում։ Նախ մոտեցավ Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավար Ջեյհուն Բայրամովը։ Ապա միմյանց են ողջունում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ու Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Եվս մեկ րոպե տեսակցիկների առջև և հանդիպումն արդեն ընթանում է փակ դռների հետևում։ Սա այս տարի նրանց երկրորդ հանդիպումն էր ամերիկյան հարթակում, նախորդը եղել էր հուլիսին։ Իվերջո ինչ արդյունքներով ավարտվեց հանդիպումը։ Դրանից հետո արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրությունում այսպիսի ձևակերպում է. Կողմերը համաձայնել են ներդնել լրացուցիչ ջանքեր խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի ամենասերմ ժամանակահատվածում կնքման ուղղությամբ։ Նույնպիսի հաղորդագրություն Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչությունն է տարածել։ Նախաձեռնող կողմը Միացյալ Նահանգները եւս տեղեկություն է տարածել։ Մասնավորապես հանդիպման մասին հաղորդագրություն է հրապարակել պետքարտուղարության խոսակ Մեթյու Միլլերը։ Պետքարտուղար Բլինքենը գովել է երկու նախարարներին այն առաջընթացի կապակցությամբ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ձեռք են բերել երկարատև եւ արժանապատիվ խաղաղության հասնելու ուղղությամբ, եւ խրախուսել է երկու երկրների շարունակական առաջընթացը համաձայնագիրը հնարավորինս շուտ ավարտելու համար։ Պետքարտուղարն ընդգծել է, որ խաղաղության համաձայնագիրը կավելացնի տարածաշրջանի կայունությունն ու բարգավաճումը։ Սա Միրզոյան Բլինքեն Բայրամով առաջին հանդիպումն էր այն բանից հետո, երբ Երևանն ու Բաքուն հայտարարեցին, որ պայմանագրի 80%-ը համաձայնեցված է։ Երևանը մի քանի անգամ առաջարկել է ստորագրել համաձայնեցված դրույթները, սակայն Բաքուն մի քանի անգամ մերժել է։ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում ավելի վաղ հանդիպել էին Հայաստանի վարչապետն ու Թուրքիայի նախագահը։ Եվ այդ մասին խոսելիս Թուրքիայի նախագահը լրատվամիջոցներին ասել է, թե Երևանն ակնկալում է Անկարայի աջակցությունը խաղաղության պայմանագրին հնարավորինս արագ հասնելու համար։ Լրատվամիջոցները մեջբերել են նրա խոսքը, թե Փաշինյանը վատ չի տրամադրված և Թուրքիան էլ ջանքեր կգործադրի։ Ադրբեջանը նման սպասումներ ու ձգտումներ ունի, նման սպասումներ կան նաև Հայաստանում։ Մենք կարծում ենք, որ խաղաղության և հանգստության մթնոլորտը լավագույնը կլինի բոլորի համար։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը նոր հնարավորությունների դուր կբացի երկու երկրների համար։ Էրդողանն ասել է, թե Թուրքիայի և Հայաստանի հարաբերությունների կարգավորման գործընթացը նույնպես դրական ազդեցություն կունենա խաղաղ գործընթացի վրա։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։
Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Իրանի արտաքին գործերի նախարար Սեյեդ Աբաս Արաղչիի հետ։ Հարավային Կովկասում հարատև խաղաղության հաստատման համատեքստում նախարար Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ վերջին քննարկումները։ Նախարար Միրզոյանը ընդգծել է Հայաստանի ամուր քաղաքական կամքը տարածաշրջանում հասնելու հարատև խաղաղության և այս համատեքստում կարևորել տարածքային ամբողջականության և ինքնիշխանության անվերապահ հարգման առնչությամբ Իրանի կողմից ամենաբարձր մակարդակում արտահայտված դիրքորոշումը։ Արտաքին գործերի նախարարը հանդիպել է նաև Էստոնիայի արտաքին գործերի նախարար Մարգուս Սակնայի հետ։ Հայաստանի և Էստոնիայի արտաքին գործերի նախարարները հանգամանալից անդրադարձել են տարածաշրջանային զարգացումներին վերաբերող հարցերի։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ ներդրվող ջանքերը, ընդգծելով Հայաստանի Հանրապետության հստակ դիրքորոշումը այն ամենասեղմ ժամկետում արդեն իսկ համաձայնեցված տեքստով ստորագրելու վերաբերյալ, ասված է հաղորդագրության մեջ։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։
Հարված է արագացնել Հայաստանի սպառազինության նոր խմբականակի վաճառքի գործարքի իրականացումը։ Հնդկական Indian Defence Research Wing-ը տեղեկացնում է, որ Նյու Դելիում մտադիր են շատ շուտով ավարտին հասցնել բոլոր ֆորմալ գործընթացները և անցնել ռազմական տեխնիկայի մատակարարմանը։ Թեման հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչ սպառազինության մասին է խոսքը։ Խոսքը Բրալայ կոչվող հրթիռի մասին է, այդ պարբերականը գրում է, որ հունիսին հայտնի դարձավ, որ Հայաստանը պաշտոնապես դիմել է Հնդկաստանին, խնդրելով վաճառել այդ հրթիռները Հայաստանին։ Այդ գործարքը պետք է որ այսպես բալանսավորի այն, որ Ադրբեջանը ունի իսրայելական արտադրության լորա տեսակի համակարգերը, որոնք օգտագործվել էին 44-օրյա պատերազմի ժամանակ։ Հնդկական պարբերականը գրում է, որ գործարքը դեռ ավարտված չէ, փաստաթղթերը դեռ ստորագրված չեն, սակայն տեղեկություն ունի այն մասին, որ Հնդկաստանի պաշտպանության նախարարությունը եւ այդ զինատեսակ արտադրող ընկերությունը պատրաստվում են արագացված կերպով ընթացք տալ գործին եւ որ շուտով ամենայն հավանականությամբ այդ գործարքի զուտ ֆորմալ կողմը կլուծվի եւ արդեն կողմերը կարողանան ստորագրել և արտադրողը կսկսի արտադրել և մատակարարել այն։ Բայց ոնց որքան հասկանում եմ, գնի վերաբերյալ համաձայնություն կա, բայց այնուամենայնիվ որոշ խնդիրներ են առաջացել։ Բանն այն է, որ Հնդկաստանը հանդիսանում է հրթիռային տեխնոլոգիաների վերահսկողության մասին համաձայնագրի անդամ, ինչը նշանակում է, որ սահմանափակված է ավելի քան 300 կիլոմետր հեռահարության հրթիռների վաճառքի հարցում։ Այսինքն այս հարցում Հնդկաստանը պետք է մոդեռնիզացնի, ադապտացնի այդ հրթիռները Հայաստանի համար, որպեսզի չխախտվեն այդ համաձայնագրերի պահանջները։ Իրականում Հայաստանին այդպիսի հեռահար հրթիռ ոչ էլ պետք է, մենք կարիք ունենք պաշտպանական զենքերի, այլ ոչ թե հարձակողական, Բաքվին հարձակվելու, հարվածելու մտադրություն չունենք։ Ավելին ասեմ, հարսակվողական այդպիսի զենքի գնումը կարող էր մեզ համար խնդրահարույց լինել, քանի որ Ադրբեջանում կհայտարարեին, որ Հայաստանը պատրաստվում է Բաքվին հարված հասցնելու, ու Վարդենիսից մինչև Բաքու մոտ 380 կիլոմետր է, հա։ Այդ իմաստով մեզ բավական կլինի մինչև 250 կիլոմետր հեռահարության այդպիսի զինատեսակ ունենալ, և շատ հեշտ կլինի հանդիպ մեր գործընկերներին այդպիսի մոդեռնիզացիա իրականացնել։ Իրականում հնդիկ արտադրողները Հայաստանի համար արդեն որոշ զինատեսակներ ադապտացրել էին։ Մասնավորապես, երբ Հայաստանը հրետանային համակարգեր էր գնել Հնդկաստանից, մատակարելուց առաջ արտադրողը ադապտացրել էր այն մեր պահանջները հաշվի առնելով։ Մասնավորապես պարզեցվել էր ինտերֆեյսը, ինչը ավելին նվազեցրել էր սխալների հավանականությունը, ինչը մեզ իսկապես օգտակար էր։ Արդյոմ, ինչ է իրենց ներկայացնում այդ հրթիռը։ Պարզել եմ բաց աղբյուրներից ստացված ինֆորմացիան, համակարգելով և համեմատելով, Բրալայ հրթիռները դա կվազի բալիստիկ հրթիռներ են, երկիր-երկիր համակարգի այդ դասի, մինչև 500 կիլոմետր հեռահարության, և կրում են մարտագլխիկներ, որոնք բեկորա ֆուգասային տիպի են, մինչև 700 կիլոգրամ կշիռ ունեցող մարտագլխիկներ կարող են կրել։ Դա ռուսաստանյան Իսկանդեր M տեսակի հրթիռի անալոգն է։ Այդ հրթիռին մենք ծանոթ ենք, այն օգտագործվել է երկրորդ Արցախյան պատերազմի ժամանակ և հակասական տեղեկություններ կան դրա արդյունավետության վերաբերյալ։ Հնդիկ գործընկերները պնդում են, որ Իսկանդերին ոչինչով չի զիջում իրենց հրթիռը, իսկ որոշ տեսակետից նա ավելի լավ արդյունքներ է ապահովում, մասնավորապես շատ օգտակար է հակառակորդի այդ կենտրոնները խոցելու, օթանավակայանները, կապի կենտրոնները, հանգույցները եւ այլն։ Դա բոլորովին նոր զինատեսակ է, ընդամենը 2015 թվականին են սկսել մշակել այդ զինատեսակը, իսկ 21 թվականի դեկտեմբերին նոր փորձարկումներ են ավարտել։ Հնդկաստանի զինված ուժերը ընդամենը 350 այդպիսի հրթիռ ունեն։ Դեռ ոչ մի պետություն այդ հրթիռները չի գնել, Հայաստանը փաստորեն առաջինն է լինելու։ Դա կարող է նաև խնդրահարույց լինել, հա, առաջինը միշտ վտանգավոր է ինչ-որ իմաստով, բայց սովորաբար առաջին գնողին ավելի լավ պայմաններ են առաջարկում, նկատի ունեմ արժեքը։ Հավանաբար մենք դա էլ ենք հաշվի առել որոշում կայացնելիս։
Արդյոմ, այսպես նաև Հայաստանը հաստատում է իր դերը որպես Հնդկաստանի ռազմական գործընկեր, առաջին գործընկեր։ Այո, ոնց հասկանում եմ, ավելի քան 10 անուն տեխնիկա ենք մենք գնել Հնդկաստանից եւ հրթիռային համակարգեր եւ հակատանկային հրթիռներ եւ ռադիոլոկացիոն համակարգեր եւ անօթաչու սարքեր, դրանց դեմ պայքարելու միջոցներ, դրանց մի մասը արդեն մատակարարվել է, մի մասը մատակարարվելու է արդեն մինչեւ այս տարվա վերջ, եւ նաեւ նոր պլաններ կան, բանակցություններ են շարունակվում նոր տեսակի զինամթերք ձեռք բերելու մասին։ Հնդկական մամուլի տեղեկությունների համաձայն 2024-25 թվականների ֆինանսական տարում Հայաստանը ավելի քան $600 միլիոն զենք է գնել կամ պայմանագրեր է ստորագրել գնելու Հնդկաստանի հետ, եւ այսպիսով Հայաստանը Հնդկաստանի թիվ 1 ռազմատեխնիկական գործընկերն է դարձել։ Եվ նաև չի բացառվում համատեղ արտադրությունը, ամենայն դեպս հնդկական մամուլում այդպիսի տեղեկություններ եղել են։ Մասնավորապես գիտենք, որ Zen Technologies հնդկական ընկերությունը, որը իրենց ռազմաարդյունաբերական համալիրի գիգանտներից մեկն է, Հայաստանում իր մասնաճյուղն է բացել։ Հեռանկարները կարող են շատ տարբեր լինել, եւ նաև չի բացառվում Հնդկաստան-Հայաստան-Ֆրանսիա ռազմատեխնիկական համագործակցությունը, որը նույնպես կարող է հեռանկարային լինել, հաշվի առնելով այն, որ Ֆրանսիան Հնդկաստանի թիվ 1 ռազմատեխնիկական գործընկերն է։ Շնորհակալություն, Արտյոմ։ Ազգային ժողովի պաշտպանության ու անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա նիստում քննարկվել է ռազմարդյունաբերական համալիրի մասին օրենքում փոփոխությունների եւ լրացումների նախագիծը։ Այն ներկայացրել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը։ Մղթար Հայրապետյանը պատասխանել է նաեւ հարցերի։ Առաջարկվող փոփոխություններով կսահմանվեն նոր իրավական օրենսդրական գործառույթներ ռազմարդյունաբերական կոմիտեի համար։ Նախարարը նշել է, որ նախագծերի եւ ենթաօրենսդրական ակտերի 70%-ը արդեն պատրաստ է։ Ասում եք 70%-ը նախագծերի ենթաօրենսդրական ակտերի պատրաստ են, ժամկետային առումով այս փոփոխությունները արդեն ուշ ստանալուց հետո ինչ ժամկետներում կարելի է համարել, որ բոլոր ենթաօրենսդրական ակտերը արդեն գործողության մեջ։ Ես կարող եմ ասել, որ ինչ ժամկետներում մենք պատրաստ կլինենք ներկայացնելու կառավարությանը, այսինքն մենք մեր արժի խնդիր ենք դրել, որ դա պիտի անպայման լինի այս տարի, որովհետև ինչու ես չեմ կարող ասել, թե երբ ընդունված կլինեն, որովհետև պատկերացնում եք, որ ըստեյության մի շարք գերատեսչությունների հետ, հատկապես պաշտպանության նախարարության հետ, մենք յուրաքանչյուր տող ճշգրտում ենք, որովհետև այս ողջ պրոցեսները միայն ԲՏԱ նախարարությանը չեն վերաբերում, բայց ԲՏԱ նախարարությունը եւ ռազմարդյունաբերական կոմիտեն, այսինքն մենք ինքներս մեր առաջ այդ խնդիրը դրել ենք, որ 100%-ով պետք է պատրաստ լինենք առաջիկա 2-3 ամիսների ընթացքում։ Իրականում ես շատ կարևոր նախագիծ է, բայց ինձ համար նաեւ միանշանակ է, որ այս գործընթացի սկիզբն է, որովհետև այս ոլորտում կարգավորումների հստակության տեսանկյունից լրջագույն աշխատանք կատարելու։ Օրենսդրական այս բարեփոխումներով, թույլ տվեք այդպես ասել, կարծում եմ վերամբարձ չի հնչի։ Մենք գիտակցում ենք, որ բոլոր խնդիրները չենք լուծելու, բայց ինչպես նշվեց, չասենք նաև սա դեռ սկիզբն է, որովհետև մինչև իմ նշանակումն էլ մեծ ծավալի աշխատանք է արել, եւ ես ասելով, որ սա դեռ սկիզբն է, ինչ որ իմաստով կնսեմ ասնենք այն աշխատանքները, որոնք որ կատարվել են, որովհետև ռազմարդյունաբերության ոլորտում մենք ունենք դրական տեղաշարժ դեռևս մինչև իմ նշանակումը, սա շարունակությունն է այն աշխատանքների, որոնք որ կառավարությունը մի քանի տարի առաջվանից մեկնարկել է։ Գուցե ավելի արագ տեմպերով այդ գնահատականը եւ դուք կարող եք տալ եւ հանրությունը, բայց սա շարունակությունն է այդ աշխատանքների, եւ դեռ շատ անելիքներ կան։ Օրինակ, մենք վերջերս վստահ եմ դուք հետևել եք, որովհետեւ նախապես անկախ նրանից դա օրենսդրական փաթեթ է թե ոչ, ես միշտ հանձնաժողովի հետ դրանք կոմունիկացնում եմ եւ ձեր կարծիքը մշտապես մենք հաշվի ենք առնում։ Օրինակ, շահույթի շեմի սահմանափակման հանումը ռազմաճանաբերողների համար, սա լրջագույն թթվացին է մեր գնահատմամբ ռազմաճանաբերական համալիրին այս ոլորտի զարգացմանը, բայց կրկին սա եւս չի լուծելու բոլոր խնդիրները, այսինքն մենք մեր առջև դրել ենք կոնկրետ խնդիրներ եւ հերթով լուծելով փորձում ենք գնալ եւ կոնկրետ այստեղ ակնկալելով նաեւ ձեր եւ մասնակցությունը եւ աջակցությունը մեզ։
Ռազմաճնաբերությունը ցանկացած հզոր եւ կայացած երկրի համար հանդիսանում է եւ անվտանգության լուրջ երաշխիք, եւ տնտեսության առանցքային ճյուղ, եւ գիտությունը զարգացնելու մեծ հնարավորություն։ Այս վերջին մի քանի տարիները պետք է ասենք, որ Հայաստան Հանրապետությունում գրեթե ռազմաճնաբերություն համակարգված չկար, բայց վերջին մի քանի տարվա մեջ շատ լուրջ արդյունքների ենք հասել, եւ ես պետական գաղտնիքից ելնելով թվեր չհրապարակեմ, բայց եթե թվային աստիճանով ես փորձեմ ինչ-որ գնահատական տալ, 100 անգամ, առնվազն 100 անգամ, սա չեմ չափազանցնում, ավելացել է ուշադրությունը ռազմաարդյունաբերության ոլորտի նկատմամբ, եւ դրա արդյունքները արդեն ունենք կոնկրետ առարկայական մեր արտադրանքով, բարձր տեխնոլոգիական արտադրանքով, որոնք 5-րդ սերնդի զինատեսակներ են, եւ ժամանակը կգա, բանակում մենք արդեն դա կտեսնենք, թեև արդեն ունենք դրանցից։ Իրականում ամեն ինչ շատ պարզ է։ Մենք մեր առաքելությունը հետևյալն է. աշխատել այնպես, որ բոլոր այն արհեստացին տասնամյակներ շարունակ, գուցե եւ առանձին դեպքերում միտումնավոր ներդրված, առանձին դեպքերում պարզապես այդպես ստացված խոչընդոտները ռազմաճնաբերության զարգացման, ներքին արտաքին տարբեր գործոններով պայմանավորված այդ խոչընդոտները վերացվեն։ Այս ամենակարևոր աշխատանքներից մեկն է, որ պետանախարությունը փորձում է ու կարծում եմ, որ մեզ մոտ ստացվում է անել գործադիր իշխանության ներսում։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։